Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, ինչպես գիտեք, ես երեկ ձեզ ցույց տվեցի ջրով ֆոկուսը, ճիշտ ասած, այսօր ես կփորձեմ դրա տնական օղիովը մի փոքր վերստում ենք, լստում ենք խցանի մեջ եւ լստում ենք այստեղ եւ կրակ ենք տալիս։ Ինչպես տեսնում եք, կմբաց հոդս է ծնդել արաղը և ոչ միայն հոդն է ծնդել են բոլորը և վերջում կարևորը չենք մոռանում և մայիսի 5-ին ժամը 19:00-ին հավաքվում ենք տիկնիկային թատրոնում թրենդապ ներկայացումը նայելու համար։ Կարգինի մեջ որ ասում, այ քշի քշի ես եմ, հիմա նորից վարում եմ։